Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Օհանյան փաստաբանական գրասենյակի համահիմնադիր իրավապաշտպան Լևոն Օհանյանին։ Բարի ձեզ, պարոն Օհանյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք, որպեսզի հասկանանք ձեր դիրույթում գտնվող դատական գործերը ինչ վիճակում են եւ ընդհանրապես բանակի հետ կապված ինչ դիտարկումներ են կանում, ինչ խնդիրներ են տեսնում, բարձրաձայնում ենք։ Հիմա այսօր ինչից ենք խոսելու, արդյոք գործընթացի մեջ կա, հիշեցնենք դրանք զինծառայողների արձակուրդների հետ էր կապված, տոնական օրերին աշխատելու հետ էր կապված, վճարումները թերի էին արված, պաշտպանության նախարարությունը ձեզ պատասխանել էր, որ գումար չկա այդ ժամանակահատվածում վճարումներ անելու։ Մի խոսքով, ինչ է փոխվում մանաբանդային դեպքում, որ ներկայիս իշխանությունները հայտարարում են, որ բանակի հետ կապված խնդիր չկա, գումար են ուզում, գումար է տրվում, այնպես որ բարեփոխումներ են արվում, ատեստացիայի հետ կապված, եթե կան հարցեր, դրանք կքննարկենք։ Մի խոսքով, ինչ նորություն ունեք այսօր մեզ հայտնելու եւ ինչ խնդիրների մասին ենք բարձրաձայնելու։ Շնորհակալ եմ։ Ըստ էության պետք է սկսեմ այն դրական գծից, որ ըստ էության մենք երբ որ բարձրաձայնեցինք այդ շաբաթ կիրակի, ինչպես հայտնի է արդեն, եւ տոնական օրերի հետ կապված վճարների վերադարձների ընթացքը նախարարի, պաշտպանության նախարարի 983-ել հրամանի անկատարությունը, դրանից հետո փաստացիորեն դրական արձագանք եւ որոշակի շարժ սկսվեց, գումարները սկսեցին վճարվել, իհարկե մի որոշակի ժամանակահատված, դրանից հետո դադարեցվեց եւ կարծում եմ մեր հանդիպումները ձեզ հետ միասին պետք է ավելի հաճախ դարձնենք, այո, որ կարծես թե անընդհատ թողնենք ջրի վրա, որ չ ինչի հատակում եւ շարունակեն վճարումները մեր զինծառայողներին իրականացնեն։ Ընդհանուր առմամբ այս պայմանագրությամբ, ինչպես եւ նշեցի, դադարեցվել է վճարումները, բայց ամեն դեպքում քանի մարդու են վճարել։ Մոտավորապես ինձ հայտնի տեղեկատվությամբ մոտ 100 հոգու։ Իհարկե դա ոչ շոշափելի թիվ է, չնչին կարելի է համարել։ Լավ, լավատեսությամբ եթե մոտենանք, ապա վատ թիվ չէ սկզբի համար, բայց ամեն դեպքում այս պայմանագրությամբ դադարեցված է եւ պատճառաբանությունը պատճառաբանությունը տարբեր է եւ նույնիսկ անադարձ չարժի կատարել, թե ինչ պատճառաբանություն են, փաստացիորեն չի կատարվում եւ դրանով պայմանավորված գտնում ենք հիմա ձեզ մոտ։ Մենք կլինենք հետևողական, եթե դրա կարիքը կլինի, ամիսը մեկ անգամ կհիշեցնենք այս խնդրի մասին եւ կնշենք քանիսը ստացան, քանիսը դեռ չեն ստացել։ Այո, այո, ինչ որ կարելի է որոշակի չափով նույնիսկ ինչոր ժամանակագրություն կազմել կամ հետևողականությամբ ամեն դեպքում կարծում եմ կհասնենք հաջողության։ Եվ պաշտպանության նախարարության այստեղից հայտարարում ենք, որ դեռ ամիսը մեկ անգամ մենք պատրաստվում ենք այս խտրի մասին բարձրաձայնել։ Այո, կարող ենք փաստել այդպես։ Այո, այնպես որ այսօր մենք պայմանավորվում ենք, թող իրենք նկատի ունենան, գործընթացը գուցե սկսում են շարունակել, եւ հաջորդ անգամ էլ սկսենք դրականից, որ եւս 100 հոգի ստացել են իրենց չվճարված գումարները։ Այո, այո, դա այդպես։ Հաջորդ հարցը, որ միևնույնն է մնում, է դա ատեստավորման խնդիրն է զինծառայողների, ինչպես նախորդ անգամ էլ նշում էինք, որ չափորոշիչները 40 եւ բարձր տարիքի կանանց եւ 55 տարիքի տղամարդկանց, բարձր տարեկանց տղամարդկանց համար չափորոշիչները մնում են այնպիսին, ինչպիսին, որ մեր դիտարկմամբ դրանք անթույլատրել են, այսինքն 40 եւ ավելի բարձր տարիքում գտնվող կինը պետք է իրականացնի ատեստավորում, անցնի 40-35-ից մինչև 40 տարեկան կանանց համար նախատեսված չափորոշիչները, որը բնականաբար հենց պարզապես տարիքային այդ շեմից միանգամից եթե խոսում ենք, փաստվում է, որ դա արդեն իսկ խախտում է եւ կարա առաջացնի կամ հանգեցնի առողջական խնդիրների եւ այլ եւ այլ, այսինքն դա չի կարող իրավական պետություն ասվածում տեղ գտնի եւ այդ չափորոշիչները լինեն նույնությամբ, դա արդեն հանգեցնում է որոշակի չափով բալային համակարգի խախտումների, այն ինչը որ 35 տարեկան կինը կարող է ավելի հեշտությամբ այդ վարժությունը կատարել, ցանկացած վարժություն, ապա բնականաբար 40 բարձր տարեկի կինը կդժվարանա, եւ նույնը վերաբերում է 55-ից բարձր տարիքային շեմ ունեցող տղամարդկանց պարագայում, նույն պատմությունն է, այսպես ասած, կամ նույն խնդիրն է։
Սա էլ այս է, որ ըստեղության օդում կախված է դեռ որևէ փոփոխություն, որևէ գործողություն չի կատարվել մեր կողմից եւ նաեւ իմ գործընկեր Պայստազորի ծիծառայողների նախաձեռնության համակարգող Էդգար Հովանեսյանի կողմից բազմաթիվ դիմումներ են ներկայացում տարբեր պատկան մարմիններին, տարբեր գերատեսչություններին։ Ավելորդեմ նույնիսկ համարում արդեն խոսեմ մարդու իրավունքների պաշտպանի գործողության, որը որ ակնհայտ անգործությունը, լռությունը դրա մասին, ուստի այն հարթակը, որը որ ինչպես այդ շաբաթ կիրակի օրերի փոխհատուցման պարագայում էր, ըստ էության արդյունավետությունը ես գտնում եմ ու տեսնում եմ միայն այստեղ հանրային մակարդակով այդ թվում, որը որ տեսնենք ժամանակը ցույց կտա այս մասով շարժ կլինի դրական, թե չլինի, կրկին կլռեն կամ թե շարունակեն այն նույն ատեստավորումը, որ հիմա կիրառվում է, կիրառել։ Պարոն Օհանյան, ինչու է թեկուզ մարդու իրավունքների պաշտպանության կողմից անտարբերություն, ինչպես եք բացատրում, այս օղակը այդքան կարևոր չէ նրանց համար, թե սա տարիների կուտակված խնդիրներ է, որ եթե սկսեն կծիկը բացել, շատ գործ կանելու։ Ինչպես նախկինում մեր կողմից հրապարակվեց նաև մարդու իրավունքների պաշտպանի հրապարակած զեկույցը, որտեղ անդրադարձ կատարվում էր այս խնդրին, ըստ էության իրենք են փաստել նաև զեկույցով, որը որ պարզապես մնաց զեկույց, մնաց անհետևողականությամբ, դրա իմաստը անգամ նույնիսկ ստացվեց, որ իմաստը զրկվեց, որտեղ եթե արձագանք դիլինի, թե մի բան արձանագրում ես, ապա եւ դա որպես այդպեսին պետք է ունենա իր շարունակությունը, բայց ոչ մի կերպ այս դեպքում, եւ մարդու իրավունքների պաշտպանը պարզապես անգործության է մատնված։ Անկեղծ պիտի գտնվեմ եւ ասեմ, որ ըստ էության կարող է եւ այն աշճան կարեւորություն չի մարդու իրավունքների պաշտպանի համար, բայց այդ տարբերակված մոտեցումն է դառնում արդեն անհասկանալի, եթե կա ինչ որ մի ոլորտ, որը ավելի քան կարևոր է մի այլ ոլորտից, սա գնահատման հարց է, իսկ գնահատել եւ բերել, ասել, որ այս խնդիրը այնքան կարևոր չէ կամ այնքան էական չէ, քան այս խնդիրը, դա շատ հարցի երկրորդային է եւ նաեւ կարծում եմ, որ անլրջություն է ինչ-որտեղ էլ, տարբերակված մոտեցում մենք ունենք, չէ՞, այսպես ասած, տարբերակված տարբեր հանգամանքներ, բայց այդ դրանք յուրաքանչյուրի համար ըստ էության կարևորությունը ըստ իր անձի, իմ համար որ մի հարց ավելի քան կարևոր է, քան կգտնվի մեկ այլ անձի, սակայն կան որոշակի խմբային հետարքություններ կամ թիրախային ոլորտային, որոնք որ կարծում եմ եւ պետք է հավասարությամբ դիտարկել եւ գնահատել, գործ եթե կանելու միտեղ պետք է արվի։ Իսկ այս զորավարժությունների հետ կապված եղել են ինչ որ դժգոհություններ գումարների վճարման հետ կապված, թե այստեղ ամեն ինչ նորմալ համակարգված ընթանում է ատեստավորման։ Չէ, ատեստավորման չէ, այս մեկ ամսյա հավաքները, որ կազմակերպում են պաշտպանության նախ, ինչ որ տեղեկություններ ունեք, որտեղ եթե անտարբերություն կա այս ոլորտի հետ կապված, սա այլ նոր ձևաչափ է մեզ համար։ Բնականաբար ձևաչափը իրանով հանդերձ, սակայն այս կարևորագույն խնդիրները, որ քիչ առաջ ես բարձրացրեցի, դրանք որպես այդպիսին առաջնայնությամբ են տրված, ինչ զորահավաքայինի հետ կապված, դա արձագանքներ, դժգոհություններ այդ մասով մեզ տեղեկատվություն որպես այդպիսին հասու չի եղել, ընդ որում ինչի մեզ որ ասում եմ արդեն կոնկրետ հենց իմ գործընկերոջ մասով, մենք կբարձրաձայնենք դրա մասին, եթե լիներ, անկախ նրանից դա երկրորդային է թե երրորդային է, այսինքն այլ անձի, այլ աչքերով դիտարկելով, մեր համար դա նույն հարցն է, նույն խնդիրն է, որը հավասար պետք է նույն հարցության վրա դիտարկվի։ Խնդիր կա, եթե խնդիրներից ենք խոսում, նաև բնակարանների փոխհատուցման մասով, բնակարանային ապահովության իրավունքի այն ծառայողները, ովքեր ունեն նման իրավունք, օրինակ խնդիրը Երևան քաղաքում է մասնավորապես, երբ որ ծառայողներին Երևան քաղաքում բնակարանի փոխհատուցման կես գումարն են առաջարկում, եթե ինչ վերաբերում է մարզերի մասով, այդտեղ նորմալ է, որովը խնդիր չկա, չոր դանդաղ տեմպերով, բայց կա, տեմպ կա, չոր քայլեր ձեռնարկվում է կամ փոխհատուցումներ տրամադրում են վկայականների տեսքով, բայց Երևանում առաջարկում է այն փոխհատուցման, որի ենթակա է, դրա կեսը,
որը որ իսկ ինչու են բացատրում, ինչու է պայմանավորված, որ բնակարանները Երևանում թանկ են, ֆինանս, այո, էլի փող չունեն, փող չունեն, պարգևավճարների համար գումարներ կան, բայց սեփական անվտանգության համար իրենց կյանքը տվածների, մի խոսքով հայրենիքի ծառայողների համար այդ գումարները չեն գտնվում, նույնիսկ այդ պարագայում, հա, բավականին այդտեղ խնդրահարույց է, որ պարգևավճարների մասով պարգևավճարներ, բայց հասանելիքը այն, ում ինչ որ հասանելիք է, դա պետք է տրվի, ճիշտ ասած ես այդ պարգևավճարների մասով որպես այդպիսին դիրքորոշումս այնպիսին է, որ եթե աշխատում են, ապա պետք է վաստակեն, այո, բայց այսինքն հասանելիքը ստանան, և այլ կերպ ասած այն պարգևավճարը, ինչ որ X մարդ որ ստանում է, այդ անձնավորությունը, եթե ինքը գտնում է, որ արժան է ստանում, թող ստանա, այդտեղ խնդիր չեմ տեսնում, հակառակը մենք ունենք կադրերի խնդիր, և ունենք այդ կադրերին խրախուսելու, բնականաբար, իսկ խրախուսանքը երկու պայման է իրանից ենթադրում, ֆինանս և աշխատավայրի կոմֆորտ, համապատասխան կահավորանք և այլն, բայց ինչ վերաբերում է համեմատականի մեջ, որ վերցնես, այսինքն աշխատավարձ ենթադրենք 10 կիսով, ասելով որ փող չկա, դա նույնն է, ինչ որ մարդու, որը որ վաստակել է այդ իրավունքը բնակարանային ապահովության, ասես որ կիսով եմ գումարը կարողանում տամ, եւ վերջի վերջո այսօր դրությամբ օրինակի համար Գյումրի քաղաքը Փարքասով բավականին լավ տեմպերով զարգանում է, եւ կան վայրեր, որտեղ որ կարող է եւ չզիջել նույնիսկ այնտեղի բնակարանի գինը, Երևանում ինչ որ մի ծայրամասի չէ, թե կուս բնակարանի գնի։ Իսկ ինչպես է այդ գինը որոշվում, ինչ չափորոշիչներով նախատեսված, թե ինչ պետք է տրվի, ինչքան է տրվում եւ բոլորին նույն չափով է տրվում, թե տարբեր են գումարները։ Չէ, բնականաբար գումարները տարբեր են, հաշվարկի կարգ կա, եւ ըստ էության սկսվում է հաշվարկը ծառայած տարիներից եւ վաստակ եւ այլ եւ այլ, այս սրանք եւ դրան այլ չափորոշիչներն է փաստորեն պետք է փոխվեն, թող հիմա այն չափորոշիչները, որ կան, դրանցով հաշվեն, մարդկանց հասանելիքը տան, այսինքն եթե նույնիսկ արդար մոտեցում լինի, այդ գումարները նորից կբավարարի, այո, գումարների չափի հետ կապված, գումարների չափ, այո, այսինքն եթե չխոսենք 50-ի մասին, կեսի չափով մարդիկ ոչ մի դժգոհություն չունեն, դրա համար որպես փաստաբանի, որպես իրավաբանի ստեղ խնդիր մենք չենք ունեցել առայս պահը, որ գումարը հաշվարկվել են սխալ, ոչ, գումարը հաշվարկվում են ճիշտ, սակայն նախատեսվում է տրամադրել Երևան քաղաքի շրջանակներում դրա կեսը, իսկ երևանաբնակներն են, դրանք թե մարզերից պետք է գան, ինչպես է, չէ, երևանաբնակները, հենց երևանաբնակները, այսինքն ոչ թե ստեղ խնդիր են լուծում Երևանը թեթևացնելու, այլ հենց մարդկանց միտումնավոր չի տրվում այդ 50% գումարները, այո, համաձայն իր բնակության վերջին տարիների վայրի այդ հատվածը, որտեղ որ ենթադրենք, ասենք Երևանը Երևանով կոտակի մարդ, իսկ քանի մարդու մասին է խոսքը, նրանք շատ են, անկյաց հաշվարկ որպես վիճակագրություն չի իրականացվել, կոնկրետ թվեր չեմ կարող նշեմ, թեկուզ եւ մոտավորապես, բայց բազմաթիվ են, կան դժգոհությունները, շատ են, եւ ոչ բոլորն են բարձրաձայնում, երբեմն լռում են, երբեմն համարում են ավելորդ, որտեղ վստահ են, որ այդ հարցը չի լուծվելու, բնականաբար, ինչպես եւ շատ-շատ գործեր, շատ-շատ հարցեր, որ կարող է խնդիրը կա, բոլորը գիտեն այդ խնդրի մասին, սակայն բարձրաձայնող 1-2 հոգի են, ամենաշատը լավ թող եւս 5 հոգի էլ մոտենան, տենց հավաքվեն, մինչեւ չի սկսում process, մինչեւ չի սկսում արդեն շոշափելի, չի դառնում, որ այդ process-ի, այդ ընթացքի արդյունքում ինչ որ ստացվում է արդյունքներ, արդյունքներ են գրանցվում, դրանից հետո նոր թափ է հավաքում, բայց էլի բնականաբար մարդիկ կլինեն, որոնք որ չեն բարձրաձայնի եւ կամ չեն իրենց խնդրի մասին հայտնի։ Պարոն Օհանյան, առողջապահության հետ կապված կան խնդիրներ, որոնցով դիմել են ձեզ կամ նորից լռում են։ Մենք միշտ շեշտադրում արել ենք մեր հանդիպումների ժամանակ այդ գումարների չստանալու հետ կապված եւ ատեստավորման, բայց այսօր խոսեցինք բնակարանների, իսկ առողջության հետ կապված, որտեւ ամեն դեպքում ծառայած մարդկանց մեջ առողջության հետ կապված խնդիրները լինում են եւ բավական է շատ։ Երևի թե ֆորմատը մեր մի փոքր այլ է, որովհետև նման
էլի խնդրով պայմանավորված գործընկերոջը նման տեղեկատվություն հասու չի։ Կարող է հենց նրանից է, որ ֆորմատը որպես այդպիսին մեր այլ է եւ կան բնականաբար չեն կարող չլինել։ Մենակ այս ատեստավորման հետևանքով ես չեմ կարծում, որ չկան, կան, բայց դիմողներ մեզ ամեն դեպքում չկան։ Հիմա արդեն հարցս հետևյալն է. Ինչ ենք անում։ Մենք շարունակում ենք լուսաբանել ձեր խնդիրները, դուք ինչպես եք շարունակում ձեր գործունեությունը։ Նորից դիմումներ, նորից նամակներ, նույն տեմպով, նույն ձևով։ Եվ նորության երբ սպասենք, ամեն դեպքում մենք 1 ամիս խոստացանք մեր հերոստատիտողներին եւ պաշտպանության նախարարությանն ենք արծեց ժամանակ տալիս եւս թեկուզ մի 100-ի, եթե ոչ ավել, մարդկանց խնդիրները լուծելու համար։ Կարծում եմ 1 ամսի ժամկետը բավականաչափ լուրջ ժամկետ է, որ ամենաքիչը ինչ որ շոշափելի լինի իրենց կողմից ընթացք տալու ցանկությունը անգամ, չեմ ուզում մեծ-մեծ ամբողջ բառեր խոսել եւ կամ ակնկալել, որովհետեւ անգամ նույնիսկ այդ մղումը եւ մղման ուղված գործունք հայլերը ըստայ են, որ այս պահին 1 ամսյա ժամկետում բավարար է։ Թող մենք 1 ամսից հանդիպենք եւ գործունք հայլեր, բայց ամեն դեպքում տեսնենք եւ հաջորդի դրան այդ փոխհատուցումների ընթացքը արդեն ռեալ իրականացնելը։ Իսկ այդ փոխհատուցումները օրենքով նախատեսված, այսինքն գումարը ավելին է, չէ՞ լինում փոխհատուցումների ժամանակ։ Եթե ժամկետը անցել է եւ մարդուն չեն վճարել 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս հետո են վճարում, օրենքով սահմանված այդ դուժերը պահպանվում են, թե դուժեր ըստ սահմանած 983 հրամանի նախատեսած կարգը դուժեր չի սահմանում։ Եվ գուցե դրանով է պայմանավորված, որ հրամանով սահմանված կարգը որպես այդպիսին չի իրականացվում, չի ուրեմն դրանով նախատեսած փոխհատուցումները հատուցվում, բայց դուժերի այստեղ հարցնել է նույնպես։ Մենք եթե խոսենք դատական համակարգի շրջանակներում այն գումարները, որոնք որ ապօրինը են պահվել եւ չեն վերադարձել, դրանց վրա ծամանված դուժերի չափից եւ այլն, դա ընդհանրապես կենտրոնական բանկի տարեկան տոկոսադրույքի 12%-ը, դա ոչ այդքան շոշափելի գումար է։ Կարճ ասած, այստեղ հարցը գիտեք որն է, որ ավելի շատ անհրաժեշտություն է, որ այդ գումարները սկսեն տրամադրել։ Մարդիկ նույնիսկ այդ դուժերը չեն պահանջի։ Այդ դուժերը, որպես այդպիսին պաշտպանության նախարարությունից պահանջել, այն տրամաբանության, որ եթե ֆինանսներ չունի, կարելի է դուժ չպահանջել, փոխհատուցում ստանա մեկ այլ զինծառայող, այս տրամաբանությամբ կարծում եմ ավելի դրական ու ճիշտ կլինի մոտը։ Իսկ եթե պահանջատերը ենթադրենք սկսում է գործընթացը, բայց հետագայում ինչ որ դեպք է պատահում եւ այդ մարդը չկա, այլևս ընտանիքի անդամները կարող են շարունակել պահանջել։ Որպես իրավահաջորդ, իհարկե, սա այն գումարներն են, որ իրան հասանելի են, եւ այդ հասանելիության տեսանկյունից որպես իրավահաջորդ, եթե լինեն ժառանգներ եւ եթե լինի ժառանգական գույք, որը որ կժառանգեն, դրա հիման վրա դառնան իրավաճուրտ եւ կարող են պահանջել։ Այսինքն այս խնդիրը ամեն դեպքում պաշտպանության նախարարությունը իր ներսում ունի, այսպես թե այնպես պետք է կարողանա լուծումներ տալ։ Բնականաբար։ Դե հետևենք զարգացումներին, կհանդիպենք 1 ամիս հետո, կլինեն դրական արդյունքներ, կսկսենք դրանից, չեն լինի եւս 1 անգամ պաշտպանության նախարարությանը կհիշեցնենք, որ դուք կաք։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։